Շնորհակալություն, սիրելի համախոհներ, այսօր մենք որոշել ենք հանդիպումների շարք անցկացնել մեր քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի նախընտրական շտաբների հետ, շտաբի ակտիվի հետ, ես ուզում եմ իմ խոսքը սկսեմ ձեզ ուղղված շնորհակալությամբ, շնորհակալություն առաջին հերթին այն բանի համար, որ այս դժվար եւ ծանր ժամանակներում այսքան պինդ եք մնացել, որովհետեւ ես գիտեմ, թե ինչքան ծանր եւ դժվար է եղել եւ շարունակում մնալ ձեզ համար եւ մի այսպիսի առանձնահատկության եմ ձեր ուշադրությունն ուզում հրավիրել, առանձնահատկությունը հետեւյալն է, որ ըստ էության մեզ մեղադրում են բոլոր այն բաներում, ինչում հնարավոր է մեղադրել անհատի եւ կառավարության։ Այսինքն տեսականորեն ինչում կարելի է անհատի եւ կառավարությանը մեղադրել, այդ բոլոր մեղադրանքները մեզ հասցեագրվում են եւ ուղղվում են, եւ սա շատ բացառիկ երևույթ է, այսինքն գործնականում հնարավոր չի, դե սկսած նրանից, որ մենք բան ենք, սատանայի այսպես ասած հետևորդներ են, բոլոր հնարավոր մեղադրանքները հասկանում եք, ինչ որ մարդուն եւ կառավարությանը ինչում հնարավոր է մեղադրել, մեզ ամեն ինչում մեղադրում են։ Սա բացառիկ իրավիճակ է, բայց ես ուզում եմ ուրիշ բացառիկ իրավիճակի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ այդ բոլոր մեղադրանքներում ինչում մեզ մեղադրում են, այդ մեղադրանքների ճնշող մեծամասնության մեջ կամ առնվազն ասած էական մեղադրանքների մեջ դե բոլորս է թերացումներ ունեն բնականաբար, բայց այն լուրջ ծանրակշիռ մեղադրանքներից որևէ մեկի մեջ մենք մեղավոր չենք։ Սա շատ կարևոր է եւ դուք բոլորդ դրա մասին գիտեք, առնվազն եթե տեղեկատվություն ու տեղեկատվության մակարդակում դա չգիտեք, գոնե զգացողության եւ գիտակցության մակարդակում դա գիտեք։ Դուք դա գիտեք արժեքների մակարդակում, որովհետև մենք իրար ճանաչում ենք առաջին հերթին այն արժեքներով, որոնց վրա մենք հիմնված ենք, եւ հետեւաբար այս շատ կարևոր արձանագրում է, բայց ամեն դեպքում ես ուզում եմ ձեզ կրկին շնորհակալություն հայտնել, որովհետև գիտեմ, թե ինչքան ծանր իրավիճակների եւ իրադրությունների մեջ եք մտնում։ Այդ լրատվական ամեն փոթորիկից հետո ինչպիսի տարակուսանքների եք հանդիպում, նույնիսկ ձեր ամենամերձավոր շրջապատում։ Բայց դուք պետք է իմանաք, որ դուք մենք բոլորս ամաչելու ոչ մի բան չունենք։ Այո, մենք շատ ծանր մի ժամանակաշրջանով ենք անցնում, բայց ես ուզում եմ, որ մենք հստակ արձանագրենք, որ այն փորձություն, այն պատերազմը, որի միջով անցանք, այդ պատերազմից ըստ էության հնարավոր չէր խուսափել։ Հնարավոր չէր խուսափել եւ էականը ոչ թե իրականում պատերազմն է, էականը պատերազմի արդյունքում առաջացած փլուզումներն են։ Եվ դա մի երկրաշարժ էր, որը այո, փլուզեց, շատ բաներ փլուզեց, մեր մեծ փլուզումներ տեղի ունեցավ։ Բայց երբ որ երկրաշարժ է լինում եւ շենք է փլվում, մեր ժողովրդի առաջին ռեակցիան ամեն դեպս տենց եղել, ասում են դե ցեմենտը կերել էին, արմատուրան նորմալ չէին դրել, շինարարությունը նորմալ որակով չէին արել եւ դրա համար է դա տեղի ունեցավ։ Այս դեպքում մենք նույնը պիտի ասենք եւ կարող ենք ասել։ Հիմա ես չեմ ուզում, որ էլի տրամաբանությունը գնա նրան, որ ասեն, վայ, հիմա նորից բան եք անում, նախկիններին եք մեղադրում։ Հիմա ոչ թե նախկիններին եք մեղադրում, այլ նախկիններն են մեզ մեղադրում։ Եվ հետեւաբար այս խոսակցությունը պետք է տեղի ունենա։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը ձևակերպում է, որ Ղարաբաղի հարցով էս էր վիճակը, բայց ի վերջո չի ձևակերպում։ Ղարաբաղի հարցի կարգավորման իր պատկերացումը որն է, այսօր որն է։ Իսկ պետք է հստակ ասել Ղարաբաղի հարցի լուծման վերաբերյալ իր պատկերացումը հետևյալն է, որ մենք պետք է Ղարաբաղը տանք ամբողջությամբ Ադրբեջանին եւ դրանով համարենք փակված թեմա։ Ինչու եթե ասվում է խոսքը պետք է ասվի մինչև վերջ։ Այսօր մեզ մեղադրում են, դուք գիտեք ինչ, այն քաղաքական ուժը, որ ստորագրել է Ալեքսանդրապոլի եւ Բաթումի պայմանագիրը, մեզ այսօր մեղադրում է դավաճանության մեջ։
Ես ուրիշ բան եմ ասում եմ Ալեքսանդրապոլի ինչի բա իրաց դավաճան չեք հանում, որովհետև ձեր կուսակցությունից են դրա համար։ Երբ որ Ալեքսանդրապոլի եւ Բաթումի պայմանագիր ստորագրողներին կհամարեք դավաճան, այն ժամանակ իրավունք ունեք ընդհանրապես ունենաք այդ բանի մասին խոսելու։ Երկրորդ այո, մեր պետական շենքը, որը կառուցվել է 30 տարվա ընթացքում, այո, այդ պետական շենքի ցեմենտը տարել են, արմատուրան տարել են, նախագծի մեջ գողացել են, շինարարության մեջ գողացել են, բաշխման մեջ գողացել են, եւ տեղի է ունեցել այդ երկրաշարժի արդյունքում այդ շենքը չի կարողացել դիմանալ այդ ցնցմանը։ Մենք երբ որ 2018 թվականին դարձել ենք իշխանություն, այո, հուսահատ այդ շենքը ամրացնելուն ուղղված գործողություններ ենք իրականացրել։ Սկսած զինված ուժերից։ Եվ այսօր նախկին իշխանություններից որևէ մեկը մեզ որևէ բանում մեղադրելու ոչ բարոյական, ոչ քաղաքական իրավունք չունի։ Ռոբերտ Քոչարյանը, ես ասեցի, ասում է, բա եթե վարչապետը Թուրքիայի գործակալը ներել, ուրիշ ինչ պետք է անել։ Բա ասում եմ, եթե 1999 թվականին Հայաստանի ղեկավարը լիներ Թուրքիայի հատուկ ծառայությունների գործակալ, էլ ինչ պետք է տեղի ունենար, եթե ոչ հոկտեմբերի 27։ Եթե Թուրքիայի գործակալ պետք է լիներ, եթե լիներ գործակալ, ինչ պիտի աներ։ Պետք է անվտանգության խորհրդի նիստ հրավիրեր, ասել գիտեք ինչ եկեք Մեղրին տանք։ Ադրբեջանի եւ դրանից հետո էլ հոկտեմբերի 27 պիտի տեղի ունենար Հայաստանում, եթե 1999 թվականին Հայաստանի ղեկավար լիներ Թուրքիայի գործակալ։ Այսօր Ղարաբաղի մասին են խոսում բանակցային գործընթացը, ես հրապարակել եմ 1999 թվականին այդ անվտանգության խորհրդի նիստից եւ բանի հոկտեմբերի 27-ից հետո գնացել Ստամբուլում հաստատել են կողմ են քվեարկել Եվրոպական անվտանգության խորհրդային, որը եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք սովորական լեզվի, գրված է հստակ, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել միայն գոյություն ունեցող պետության, այսինքն Ադրբեջանի տարածքում եւ տարածքային ամբողջականության շրջանակում։ Բա եթե Թուրքիայի գործակալը լիներ, էլ ինչին պետք է կողմ քվեարկել։ Բա եթե Թուրքիայի գործակալը լիներ 98 թվականին Հայաստանի ղեկավարը, ուրիշ ավելի ինչ մեծ ծառայություն պետք է մատուցեր Թուրքիայի եւ Ադրբեջանի, եթե ոչ Ղարաբաղ բանակցային գործընթացից դուրս թողնելը։ Եվ ես այսօր ասում եմ, այո 98 թվականին Հայաստանը կարող էր ասել, չեմ բանակցում առանց Ղարաբաղի, որովհետեւ այն ժամանակ Ադրբեջանի բանակը այդ վիճակում չէր եւ չէր կարող պատերազմով Ղարաբաղի հարց լուծելու փորձ անել։ Եվ միջազգային իրադրությունը առավել եւս այդ իրավիճակում չէր։ Բայց եթե թուրքական գործակալը լինեին, պետք է մտածեին առաջին հերթին իրենց իշխանությունը պահպանելու մասին եւ դրա մասին էլ մտածեցին։ Վերջերս հրապարակված փաստաթղթում ես հիմա ուզում եմ ձեզ տալ ձեր ուշադրությունը հրապարակել տեղեկատվությունների վրա, որոնք գիտեմ ձեզ անընդհատ մարդիկ ձեզ այդ հարցերը դնում են։ Որտեղ գուցե ելույթներում ես ճիշտ այն որ բաներ ասել եմ, բայց ամեն ինչ չէ, որ ֆիքսվում է։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որտեղ գիտեմ, որ այդ հարցերի վրա ձեր ուշադրությունը հրավիրելու է։ Շուշիի հետ կապված թեմա։ Ուրեմն վերջերս հրապարակված այդ թղթում, որտեղ 1999 թվականի Մեղրի փոխանցման ծրագիրն էր քննարկվում։ Այդ փաստաթղթում հետաքրքիր ձևակերպում հետևյալն ասում է Մեղրի շրջանը փոխանցվում է Ադրբեջանի Հանրապետությանը եւ Լեռնային Ղարաբաղը ստորակ է, Շուշիի շրջանը ստորակ է եւ Լաչինի շրջանը փոխանցվում է Հայաստանին։ Ես այդ փաստաթղթի բովանդակությանը էլ չեմ անդրադառնում, ձևակերպման ուշադրությունը դարձրել։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը ստորակ է, Շուշի ստորակ է, Լաչինի շրջանը վերջակ է երևի։ Ինչն է այստեղ նրբությունը։ Շուշին առանձնացված է Լեռնային Ղարաբաղից եւ դրված է Լաչինի հետ նույն շարքի մեջ։ Եվ մեր
շատ ներկայացուցիչներ ասում են թե Շուշիի հարց չի եղել։ Ես նոյեմբերին հայտարարում եմ, ասում եմ Շուշիի հարցը միշտ եղել է բանակցային գործընթացում, միշտ։ Եվ ընդհանուր մեր նաև արտաքին քաղաքական գերատեսչությունից ասում են չի եղել տես թեմա։ Բայց հետո մենք եկանք թեմա միջևերջ բացեցինք։ Երբ որ Սերժ Սարգսյանն ասում էր, որ ինքը Ղարաբաղի հարցը լուծելու է, ես զգուշորեն թեման բացեցի եւ իրանք արձագանքեցին։ Եվ պարզվեց, որ իրանք պատկերացման, որով պետք է Ղարաբաղի հարցը լուծել, պետք է լուծել Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամ արտահայտությունը արտահայտող հանրաքվեի միջոցով։ Ես հարց բարձրացրի ազգային ժողովի ամբիոնից, բա այդ 88 թվականի բնակչությունը ադրբեջանցի բնակչությունա թե չէ։ Եվ իրանք հայտարարեցին հանրապետականները, թե այո, նրանք էլ էին մասնակցելու հանրաքվեին, բայց խորհրդային միության տարիների չափականակով։ Բայց մենք տեսնում ենք, չէ, տեսնում ենք հետևյալը, ժողովուրդ ջան, ուշադրություն դարձրեք։ Նախ առաջին հարցը։ Մենք տեսնում ենք, որ հղում արված փաստաթղթերի, հետո ուրիշ փաստաթղթերի, հետո ուրիշ փաստաթղթերի, որից կարելի է եզրակացնել, որ այս համատեքստում բնակիչը համարվում ոչ միայն նա, ով որ ծնվել է այդ պահին այդտեղ է եղել եւ դուրս է եկել, այլև դրանից հետո ծնված նրա երեխան, դրանից հետո ծնված նրա թոռը եւ այլն։ Եվ հիմա Ադրբեջանը գալու էր ասելու էր հիմա այն 40,000 մարդը, որ Լեռնային Ղարաբաղից դուրս է եկել, հիմա ինչքան մարդ են դարձել։ Հաջորդ խնդիրը, Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու համար պետք է բնակվել Լեռնային Ղարաբաղում։ Երբ որ հանրապետականներն ասում են, հա, Լեռնային Ղարաբաղի բնակիչներով այդ հարցը լուծվելու է, բայց բնակիչները որտեղ էին ապրելու, որ բնակիչ դառնային։ Դուք գիտեք պատասխան, ապրելու են այնտեղ, որտեղ ապրել են 88 թվականին։ Բայց հիմա հարց եմ տալիս։ Այդ ո՞նց եք ասում, որ Շուշիի հարց չի եղել։ Երբ որ այդ հարցը եղել է 99 թվականի փաստաթղթում, երբ որ այդ հարցը եղել է 2007 թվականի փաստաթղթում, երբ որ այդ հարցը եղել է 2013 եւ 2016-2018 թվականների փաստաթղթում։ Դիվանագիտության նրբությունն է դա, որ պարտադիր չի, որ ամեն ինչ ուղիղ եւ այդպես գրված լինի։ Բայց ես ձեզ ցույց տվեցի, թե ինչպես է այդ հարցը ձևակերպված։ Եվ շատ կարևոր է արձանագրել, այս արձանագրումները անել, որտեղ այո 2018 թվականին մենք եկել ենք եւ փորձել ենք այդ ցեմենտի եւ արմատուրայի հայտնի կոմբինացիաներով ձևավորված շենքը արագացված կարգով ամրացնել։ Առաջին հերթին զինված ուժերը, եւ ոչ մեկ հարց չի տալիս, իսկ կներեք 2018 թվականին Հայաստանի զինված ուժերում ինչի պիտի լիներ պրոբլեմ, որ երբ որ զինծառայողը գնում է արձակուրդ, իր 10,000 դրամը ճանապարհածախսի չեն տալիս, ասում են այ դու կգնաս այս կոնկրետ մեքենայով, եւ եթե նույնիսկ քո ծնողը ուզենա մեքենան քշի գա քեզ Զորամասից տանի տուն, մեկը այդ 10,000 դրամը դու պետքա վճարես այդ բանին երթուղային վարորդին, անկախ նրանից դու դրանով գնում ես թե չէ։ Եղել է այդպիսի պրոբլեմ։ Էական չի ով ա եղել, այդ բացարձակապես էական չի։ Հետո երբ որ մենք խորացել ենք, ասել ենք լավ, այս պրոբլեմը որտեղից է ծագում։ Բացվում է, որ Զորամասի հրամանատարները բյուջեով նույնիսկ 1000 դրամ չունեն, որ երբ որ իրանց Զորամասում լամպա վառվում, իրան ասում են փոխի այդ լամպը, բայց իրան բյուջե չեն տալիս դրանով։ Եվ ինքը իր գրպանից է ստիպված, լավ մարդ ասենք աշխատավարձ է ստանում, հասկացան, բայց 1, 2, 3, 10 կարե ամեն ինչը Զորամասի բոլոր կարիքների իր բանով հոգնած։ Մենք ինչ արեցինք առաջինը Զորամասի հրամանատարներին տվեցինք բյուջե մանր կենցաղային ծախսերի համար։ Երկրորդ արգելեցինք, որ զինվորներից որևէ մեկը որևէ կոպեկ վերցնի։ Ավելացրեցինք նաև զինվորների ամենամսյա այդ սիմվոլիկ վճարումները։ Մենք ահռելի քանակությամբ զենք զինամթերք ձեռք բերեցինք։ Բայց հիմա գաղտնիքներ կա 2018 թվականի դրությամբ եւ նույնիսկ 19 թվականի դրությամբ։ Մեր միջին սպայական կազմի
հաստիկների մի հսկայական մասը թափուր է եղել։ Որովհետև այդ աշխատանքը գրավիչ չի եղել, հասկանում եք, հաստիկը եղել է, ծառայող չի եղել, սպա չի եղել։ 2018 թվականի դրությամբ եւ երբ որ մենք աշխատավարձերը բարձրացնենք, եթե դուք սանդղակին ուշադրություն դարձրեք, կտեսնեք, որ բարձրաստիճան հատվածի աշխատավարձը քիչ է նվազել։ Ամենաշատը բարձրացել է ընդհանուր 50, 60, 70 հազար դասակի հրամանատարների մակարդակի աշխատավարձ, ինչի, որ այդ ծառայությունը գրավիչ դարձել։ Մենք եկել ենք հուսահատ, ուզեցել ենք ամրացնենք այդ շենքը։ Եվ դուք կարող եք մի բանում վստահ լինել, էլի ասում եմ, այսօր մեզ ինչի մեջ ասես մեղադրում են։ Մեզ ընդհանուր մեղադրում են նրա համար, որ գնացել ենք զորամասեր, այդտեղ բաներ ենք դրել։ Ժուչոկներ ենք դրել, որ հակառակորդի հրթիռները այս իրանք հետ համեմատում են, որովհետև ցավոք սրտի Հայաստանում կան մարդիկ, ովքեր այս 300-ի վրայից սպա, պատկերացնում եք, այս 300-ի վրայից պլատայա հանում, որ տանի մեջի ոսկին ծախի 30-40 հազար դրամով։ Բա եթե այսպիսի երևույթ կա Հայաստանի Հանրապետությունում, բա իհարկե կմեղադրեն ամեն ինչի մեջ եք կնի, բայց դուք պետք է իմանաք, որ մենք մեր երկրի նկատմամբ 100%-ով ազնիվ ենք։ Որովհետև այսօր մեզ մեղադրում են դավաճանության մեջ են կուսակցությունը, որը պետականությունը ուղղակի ուսես թողել է։ Թողել է։ Ես խոսում եմ, ասում եմ, Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագիր ստորագրած քաղաքական ուժը, որ մեր հայրենիքի մեծ մասը պարտվել է ուղղակի։ Այդ ուժը այսօր մեզ եկել է դավաճանության մեջ, եղավ։ Դուք պետք է մի բանում վստահ լինեք։ Գիտեք ինչ, մեղադրանքներ կան, որոնք պետք է այդ մեղադրանքների հետ առերեսվել։ Թերություններ շատ կան, կադրային քաղաքականությունից սկսած, կառավարման որակով ավարտած, հազար ու մի հարց կա։ Բայց որևէ մեկը այսօր մեզ չի կարող մեղադրել հայրենիքի նկատմամբ, հայրենիքի նվիրված ծության աստիճանի մեջ, չի կարող այդպիսի բան լինել։ Ասում են պատերազմիկ, մենք տենց հետ չենք հասկանում, ժողովուրդ ջան, որ մեզ ասում են դավաճան, պետք չի ֆիչել, պետք է ասել լավ, բացատրեք, ձևակերպեք մեղադրանքը ինչու է մեր դավաճանությունը։ Մեզ մեղադրում են պատերազմից չխուսափելու մեջ։ Ես 18-19 թվին ասել եմ, պատերազմից զբաղխուսափող էիք 2016 թվի պատերազմից խուսափել։ Ընդ որում այդ պատերազմը ինչ էր։ Այդ պատերազմը նախերգանք էր եւ ես մի անգամ հիշում եմ կոմանդոսի հետ Սայաթնովա գյուղից վերադառնում էինք 16 թիվն էր։ Ու ինքը ասացի ձեր գնահատականը ո՞րն է։ Ասեց ինքը ռուսերեն էր հիմնականում ասեց это было разведка боем։ Ես ճիշտն ասած մի քիչ զարմացա, էլի ասեցի լավ կոմանդոս ասեցի այդ մասշտաբի разведка боем, ասեց իմ գնահատականն էս ուսում։ Это было разведка боем։ Պատերազմից խուսափելու համար եկեք ժողովուրդ ջան, շատ հստակ ասեմ։ Ձև կար։ Այդ ձևը հետևյալն էր։ Բոլոր 7 շրջանները հանձնել, առանց պայմանների եւ Ղարաբաղի կեսն էլ հանձնել։ Ներառյալ Շուշին։ Ղարաբաղի մնացած մասի ճակատագիրը թողնել անորոշ։ Բայց ընդ որում, եթե մենք գնահատեինք, որ սա մի գործարք է, մի բան է, որին արժի գնա, մենք կգնայինք։ Բայց այս էր գինը։ Եվ մենք կարծել ենք, որ պետքա պայքարենք, մենք կարծել ենք, որ պետքա չհանձնվենք։ Այսօր մեզ մեղադրում են բանի մեջ, որ մենք ասել ենք նոր պատերազմ, նոր տարածքներ։ Հիմա նոր բան են, տեսանյութ է հայտնվել համացանցում, որ 2016 թվին
Լևոն Տեր-Պետրոսյանը ելույթ ունեցել, ասել է, եթե Ադրբեջանը հարձակվի, նոր տարածքներ կկորցվի։ Այդ փաստորեն մեզ մեղադրում են նոր պատերազմ, նոր տարածքներ բանաձևի մեջ, բայց իրանք են այդ բանաձևի հեղինակը։ Մեզ մեղադրում են նրանք ասում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, բանը Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ արտահայտությունը, ինչ է արել։ Հա իր տեսակետից ճիշտ է ասում, որովհետեւ ասում եմ, իր ամբողջ ասածը հետեւյալն է, Ղարաբաղը Ադրբեջանը եւ վերջ։ Եթե նրանք գտնում են, որ պետք է ասեն Ղարաբաղն Ադրբեջանը եւ վերջ, մենք համաձայն չենք դրա հետ, համաձայն չենք եղել, այսօր էլ համաձայն չենք։ Եվ կրկնում եմ, ես սա ինչի համար եմ ասում, ես ոչ թե նրա համար, որ անցյալին, ես գիտեմ, որ անընդհատ այս թեմաներով ձեզ հարցեր են տալիս։ Դուք պետք է վստահ լինեք, այդ պատասխան խնդրում եմ վստահ եղեք։ Ընդ որում ինչ որ ես ասացի, դա ոչ թե մեկնաբանություն է, սա փաստացի, փաստերով ապացուցվող։ Ռոբերտ Քոչարյանի արտաքին գործերի նախարարը 99 թվականին ինտերվյու է տալիս, ասում է օկուպացված տարածքները, Ադրբեջանի օկուպացված տարածքները։ Հիմա այսօր եկել են ասում են, վայ մեր հայրենիքը բան արեք, հանձնել, այդ ձեր հայրենիքը օկուպացված տարածքներ էիք անվանում։ Այն ինչ որ ես ասում եմ, ժողովուրդ ջան, սա ոչ թե մեկնաբանությունն է, այն ինչ որ ես ասում եմ, դուք ձեզնից յուրաքանչյուր 15 րոպե աշխատի ինտերնետում իմ ասածը բոլորը ապացույցներով, փաստաթղթերով, փաստերով, վիդեոներով կգտնի։ Հիմա ես ուզում եմ այս ընթացիկ իրավիճակի մասին խոսել։ Եթե ես կարծում եմ, որ նա մի իրավիճակ էր, որից մենք չենք կարող պատերազմից խուսափել, այսօրվա իրավիճակը այնպիսին է, որ մենք կարող ենք ոչ միայն պատերազմից խուսափել, այլև այս իրավիճակը պետք է լուծվի առանց պատերազմի։ Սա իմ հստակ դիրքորոշումն է, որովհետև այստեղ շատ պարզ հարց է, սահմանների ճշգրտման պարզ եւ բարդ հարց է, այսինքն քաղաքական առումով պարզ հարց է, գործնական առումով բարդ հարց է, բայց աշխարհը դրա ձևը գիտի։ Դա կոչվում է սահմանների ճշգրտում, դեմարկացիա եւ դելիմիտացիա։ Ես պարզ բան եմ ասում եմ եւ միջազգային հանրությանն եմ դիմել առաջին հերթին Ռուսաստանին եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին։ Պարզ բան եմ ասում։ Հիմա Ադրբեջանն եկել է, ասում ենք պետք է դուրս գաս, ասում եմ մի րոպե, ես ինչ եք սենց ագրեսիվ արձագանքում։ Մենք ընդհանրեն հեսա քարտեզ ունենք, որ սա մեր տարածքն է։ Մենք էլ ասում ենք, մենք քարտեզ ունենք, որ սա մեր տարածքն է։ Եթե իրոք խնդիրը սահմանի ճշգրտման մեջ է, մենք պարզ բան ենք առաջարկում։ Ասում ենք եկեք Սոտքից մինչև Խոզնավար զորքերը երկուստեք հետ քաշենք, տանենք մշտական տեղակայման վայրեր, թող գան միջազգային դիտորդներ, կամ Ռուսաստանից, կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունից, ընդ որում այստեղ Ռուսաստանի արձագանքները շատ կարևոր, ինչ կարծիքի է Ռուսաստան, հանենք զորքերը ընդհանրապես տեղից, թող եւ միջազգային հովանու ներքո հանենք փաստաթղթերը, տեսնենք սահմանը որտեղով անցնում, եւ այդ սահմանը դեմարկացիա դելիմիտացիան է։ Եվ ես կարծում եմ, որ այո, սա մեր խնդիրն է, եւ մենք պետք է գնանք այս խնդիրը լուծենք։ Ես ուզում եմ ձեզ էլի մի բանի մասին ասել, ժողովուրդ ջան։ Փաստաթուղթ հրապարակվեց։ Այդ փաստաթղթի 90%-ը փակված էր։ Հետո այդ փաստաթուղթը բացվեց։ Լավ, գնացեք դուք առանց որևէ կողմնակի բանի, գնացեք կարդացեք մի անգամ, երկու անգամ, կարդացեք ամենաքննադատական աչքով, ամենաընդդիմադիր տեսակետից, ինչ կա այդ թղթի մեջ, որ այդպես աղմուկ է բարձրացվում, սահմանները պետք է ճշգրտենք մենք, այսինքն մենք աշխարհին պետք է ասենք մենք սահման չունենք, այսինքն աշխարհին պետք է ասենք մենք սահմանը ինչ է, պետական սահմանը սիրելի ժողովուրդ, այն է ինչ որ հին դարերում կոչվել է պարիսմ։ Մենք ասում ենք եկեք պետք է հասկանանք, մենք պարիսպները որտեղով են ասում, ասում են չէ, պարիսպ անցկացնելը շատ վտանգավոր բան է Ղարաբաղի, վտանգավոր բան է եւ վտանգավոր բան է Ղարաբաղի հարցի համար։ Ինչ կապ ունի Ղարաբաղի հարցը, բացատրեք։
օրինակ Սև լճի տարածքում մեր սահմանը որտեղով ասում Ղարաբաղի հարցը որտեղ է առնչվում է թեմայի կապ ունի տեղ գյուղի եւ Խոզնավարի հատվածում որտեղով ասում Այդ ենք ասում, մենք մեր տեսակետը կներկայացնենք դրա համար ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը ասել է որ Ղարաբաղի հարցը լուծված չի եւ պետք է լուծվի Ադրբեջանը ասում էր, որ լուծված է վերջ, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը ասում է լուծված չի, պետք է համապարփակ լուծում գտնել։ Ինչ կապ ունի Ղարաբաղի հարցի հետ, թե Նախիջևան, Արարատի եւ Սադարակի արանքում մեր պետական պարիսպը որտեղով ասում, մենք պետք է ունենանք այդ պարիսպը, թե չպետք է ունենանք։ Եվ իմ գնահատականը նույնն է, եւ Ադրբեջանը եւ հայաստանյան որոշ ուժեր ուզում են պատերազմ հրահարել։ Պատերազմ հրահարեն գուցե հնարավոր է նախկինում իրանց ունեցած պայմանավորվածությունները այդ պատերազմի միջոցով իրագործելու եւ էլի դարաշրջանից սցենարները կյանքի կոչելու համար մենք համաձայն չենք դրա հետ։ Մենք չենք համաձայնվելու դրա հետ։ Այսօր այո սիրելի ժողովուրդ Այսօր ինչ որ Հայաստանում տեղի ունենում, այո, դա ազգային ազատագրական պայքար է։ Պայքարը հանուն պետականության, հանուն ինքնիշխանության, հանուն անկախության, հանուն քաղաքացիության։ Եվ ընդ որում ասում եմ, որ մեզ մեղադրում են, չէ՞։ Դուք համոզված եղեք մի բան, որ ոչ մի մեղադրանք ուրիշը մեզ ավելի շուտ չի հասցեագրել, քան ինքներս մեզ։ Որտեւ այդ նույն էմոցիաներով, այդ նույն ցավերով, այդ նույն դարդերով մենք էլ ենք ապրում, բայց ուրիշ բան ասեմ։ Այդ մեղադրանքները մենք ինքներս մեզ հասցեագրել ենք, ու ինքներս մեզ էլ փորձել ենք պաշտպանել։ Ու սա ամենա օբյեկտիվ դատն է, որը կարա տեղի ունենա, այն դատը, որի մեջ է տեղի ունենում եւ տեղի ունեցել, ամենաօբյեկտիվ դատն է։ Որովհետև ուրիշ դատերի մեջ, ուրիշ հետ խոսալիս մի բան կարող ես մի քիչ ուրիշ կերպ ձևակերպել, մի բան կարող ես թաքցնել, մի բան կարող ես չասել, մի բան ճոխացնել, մի բան նսեմացնել, մի ստորակետի տեղը փոխել։ Հա դու քեզ հետ խոսալիս դու այդ միակ պարագան է, որ ոչ մի տարբերակ չունես դու ինքդ քեզ խաբել։ Եվ այո այդ դատը մենք մեզնից յուրաքանչյուր ես ինքս իմ մեջ արել եմ Եվ ես ասել եմ, որովհետև կա նաև այդ մեղադրանքները, սրանք լրիվ աթոռից կարճացել են, աթոռից ես ոնց են կպել ես աթոռից չեն ուզում փոխել։ Այդ մեղադրանքներն եմ ես ինձ այս ընթացքում բազմիցս առաջադրել եւ ինքս իմ դատահար եմ։ Բայց այդ ընթացքում ես ստացել եմ հազարավոր մարդկանց ուղերձ, որոնք ասել են մեզ մենակ չթողես։ Եթե դու մենակ թողես, ես կլնես իսկական դավաճան։ Եվ ես եկել եմ այն եզրակացության, որ մենք իրավունք չունենք հանձնվել, որովհետև սա երբեմն մենք տպավորություն ենք ստանում, մտածել ենք, պարոն Պապիկյանը, պարոն Արշակյանը, տղեկայի, մենք մտածել ենք, քննարկել ենք, ասենք, լսեք կարող է, պրոբլեմը մենք ենք և մեր իշխանությունը։ Էտել ենք դատել, էտել ենք քննել, Եվ տեսել ենք, որ ոչ պրոբլեմը ուրիշ կերպ է։ Մեզ ուզում են զրկել պետականությունից, մեզ ուզում են զրկել ինքնիշխանությունից, մեզ ուզում են զրկել անկախությունից, մեզ ուզում են զրկել քաղաքացիությունից։ Եվ մենք չենք կարող պայքարի այս գիծը թողնել եւ փախնել։ Չենք կարող։ Որովհետեւ մենք պարտավորություն ունենք Հայաստանի քաղաքացիների առաջ։ Եվ կներեք կարող է մի քիչ լկտի չէ, լինենց լկտի հա էլի, կարող է ներողություն եմ, այս դատում, մենք ոչ թե մեղադրյալ ենք, այս դատում մենք մեղադրող ենք, այս դատում մենք մեղադրյալ չենք, այս դատում մենք մեղադրող ենք, որովհետև այն ինչ որ տեղի է ունեցել 30 տարի, առնվազն իմ 90 թվականից իմ հոդվածներում է արձանագրված է, մեկը որ չալարի 90 թվից իմ գրած հոդվածները, Բացի եւ կարթա, այդ բոլոր մեղադրանքները Ղարաբաղի մասով էր, մնացած բոլոր մասերով էր։ Եվ մենք ոչ միայն չենք հանձնվելու, մենք ժողովրդին շանսը, ես չեմ ասում, որ մենք հաղթելու ենք։ Մենք չենք հաղթելու, ժողովուրդն է հաղթելու։ Եթե մենք այսօր թողենք փախնենք այս ընտրություններից, մենք ժողովրդին հաղթելու շանսից կզրկենք։ Եվ կկորենք։ Մենք էստեղ ենք, որ ժողովուրդը հաղթի, և ժողովուրդը պետք է հաղթի։ Ընդ որում
ասել հետևյալը, որ նաև սահմանային ստեղծված իրավիճակի հետ կապված գերիների հետ կապված խնդիրը մեր ամենացավոտ խնդիրը։ Ժողովուրդ ջան, մի բանում վստահ եղեք, դա ժամանակի հարց է։ Դա ժամանակի հարց է։ Պարզապես Ադրբեջանի ղեկավարությունը տեսնում է, որ այդ հարցով կարող է մեզ ցավացնել, անձամբ ցավացնել, մեր ժողովրդին ցավացնել։ Եվ այո, նա վրեժալուծում, բայց որ մեր գերիները վերադառնալու է, միջազգային հանրությունը դա արձանագրել է։ Եվ այս ամեն ինչով իմիջիալոց։ Շատ կարևոր է, նրանք ուզում են ընտրությունների արդյունքների վրա կոնկրետ ազդեցություն ունենալ։ Նրանք սեղանի վրա թուղթ ունեն, թե իրենց նպատակը որն է, թե այս ընտրություններում ով քանի տոկոս հավաքի։ Ով քանի տոկոս հավաքի։ Այսօր մեղրի մասին ես ասել եմ Հայաստանը, մեկ էլ խնդրում եմ ձեզ, ասել եմ էլի, երբեք որևէ դավադրության, մեղադրանքի, նույնիսկ կիլոմետրերով չթողեք, որ ձեր մտքով մի բան ասի։ Այն ինչ որ դուք կանեիք, այդ դուք։ Ուրեմն ես էլ կանեի։ Ես դες 100%-ով եմ ասում, այն ինչ որ դուք կանեք, այո 2020 թվականի նոյեմբերի 9-ին դուք կստորագրեիք այդ փաստաթուղթը, որովհետև կիմանայիք, որ եթե չստորագրեք 30,000 զինվոր հայտնվելու է շրջափակման։ Ասում են, չգիտեմ, գաղտնի պայմանավորվածություններ կան, գաղտնի փաստաթղթեր կան, ոչ մի բաներ չկա։ Եթե կա ինչ-որ պայմանավորվածություն, կոնկրետ Սյունիքի մարզի հետ կապված, այդ ճանապարհ, ռուսական պոստեր, դրանց մասին ես բաց ասել եմ։ Այդտեղ կան աշխատանքային միակ տեղը ժողովուրդը տեղը, որտեղ կան որոշակի աշխատանքային նրբություններ, բայց ես բանավոր այդ ամեն ինչ ասել եմ, ոչ մի նյուանս գաղտնի չի մնացել, ընդ որում եւ այդ պայմանավորվածություններից առաջ, եւ այդ պայմանավորվածություններից հետո, այն նրբությունը, որի մասին չեմ ասում միակ պատճառը, որովհետեւ դա մենակ Հայաստանում չի իմացվում, այդ երբ որ դրսում իմացվի, դա խնդիր կա, ես կարող եմ ներսում պարզ հանգիստ ասել, բայց երբ որ դա դուրս գա, դա ասպառնալիք է ստեղծելու մեր ազգային անվտանգությանը։ Այսօր մարդիկ հենց նույն մեղրիում ինչ-որ բանի պրավակատորներ խմբով փորձում են մեզ մեղադրել իբր մեղրի միջանցք տալու մեջ ու գնում են կանգնում են իբր պաշտպանում են քաղաքական ուժին, որ մեղրի շրջանը Ադրբեջանին հանձնելու հարցը 99 թվականին դրել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի նիստին։ Սա ես ինչ չեք հավատում Կարեն Դեմիրճյանի կնոջ հուշերը էջերը հրապարակել։ Վաղարշակ Հարությունյանը պաշտպանության նախարար կենթանի մարդա, որ այնտեղ եղել է։ Իմ կարծիքով այնտեղ թյուրիմացություն կա, որովհետև ասում է, որ ինքը իբր ձեռնպահ, իստված կողմ է։ Լավ է ինքը կպակն երևի հարմար առումով։ Այսինքն հասկանում եք աբսուրդը ուր է հասել։ Մենք այս պատմության մեջ մեղադրվող չենք, մենք այս պատմության մեջ մեղադրող ենք։ Մենք այս պատմության մեջ հանձնվող չենք, մենք այս պատմության մեջ պայքարող ենք։ Մենք այս պատմության մեջ նենք չենք, մենք այս պատմության մեջ ազնիվ ենք, մենք ոչ մի բանում ինքներս մեզ, մեր հայրենիքի նվիրվածության աստիճանը որևէ մեկը չի կարող կասկածի տակ դնել, որևէ մեկը, որովհետև եթե շենքը փլուզվել է, այդ շենքը փլուզվել է այն պատճառով, որ 30 տարի այդ շենքի արմատուրան, ցեմենտը, տանիքը, ամեն ինչը տարել են, թալանել են, կերել են։ Այո, մենակ ասում են, հերիք է նախկիններին մեղադրեք։ Այսօր ասում են, նախկինները եկան ասիկ, հերիք է մեղադրեք, եկել են, մեզ են մեղադրում։ Հիմա այն իմանում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ու բանը, Ռոբերտ Քոչարյանը բան ունեն։
իրար հետ զանգում ոնց ես ինչ ես Ռոբերտ ջան, Լևոն ջան, ոնց ես լավ եղբայր, այդ կարող է այդ կապը միշտ ա եղել, մենք չենք իմացել։ Բա մարտի մեկին այդ որ ասում է թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, հետո ասում է Ռոբերտ ջան, դες տենց ասում են, բայց դες ուրիշում ես կարող ինչ անես, դե գիտես որ։ Այս ինչը։ Ձեզ թողեմ մենակ։ Սա գիտեք ժողովուրդ ջան, այո, եւ այս պատմության մեջ մենք ամբաստանյալ չենք, ոչ էլ մեղադրող։ Այս պատմության մեջ մենք մեղադրող ենք եւ մենք ժողովուրդն ենք։ Եվ այս պատմության մեջ մենք մեր հաղթանակը չենք մտնում, մենք ժողովրդի հաղթանակն ենք մտնում։ Ամենակարևոր, այո, ես հստակ ասում եմ, տեսեք ժողովուրդ։ Սահմանային այս իրադրությունը մենք գնալու ենք հետևական խաղաղ ճանապարհով լուծելու համար։ Ես երեք գնացել եմ ոչ մեկ թող ես այս թեման քննարկել եմ նաև սահմանում կանգնած մեր սպաների զինվորների հետ։ Իրանք իհարկե պատրաստ են ամեն ինչի, ես իրանք ասել եմ, տղեր, պարոնայք սպանել, ես սենց եմ պատկերացնում, քայլ 1, քայլ 2, քայլ 3։ Իրենք ասել են, չենք քննարկում, միանշանակ ընդունում ենք եւ պաշտպանում ենք այդ տեսակետը, պարոն վարչապետ։ Ես գնալու եմ այս խնդիրները, ես գնալու եմ պատերազմը բացառելու ճանապարհով, ժողովուրդ ջան։ Ես գնալու եմ հետևյալ ճանապարհով, որ մեր ժողովրդի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացվի։ Էսա, եւ սա ասում եմ բաց։ Եվ սա ասում եմ բաց։ Թող այդ մարդիկ, որ ասում են, խոսում են, թող իրանք ասեն ինչ են անելու եւ ոնց են անելու։ Թող իրանք ասեն ինչ էին անելու այս իրավիճակում։ Եվ մենք չպետք է վախենանք ոչ մի բանից։ Այո, մենք պետք է գնանք մեր երկրի պարիսպները պետք է գծենք։ Այնտեղ որտեղ խնդիր ունենք, այնտեղ որտեղ մենք կարծում ենք դա այդտեղ պարիսպ պիտի չլինի, որտեղ այդտեղ մենք պետք է անցնենք, մենք պետք է ասենք, այստեղ պարիսպ պետք է չլինի։ Բայց դա ինչ կապ ունի, օրինակ ասում եմ, Արարատի եւ Նախճեվանի բանի հետ, ասենք Մեղրի եւ Նախճեվանի սահմանը որտեղ ողջունվում է։ Կամ Ջերմուկի եւ Ադրբեջանի սահմանը ոնց է, կամ բանը Շուրնուխի համար լացողները։ Շուրնուխի համար լացողները ես հասկանում եմ, որ Սյունիքում սերունդ է մեծացել, որը չի տեսել, որ այդտեղ Ադրբեջանը է, բայց լավ, թող այդ իրանց կուսակցական բոսերին հասնեն 2010 թվին, ինչի եք ընդունել օրենք համայն աշխարհին դե յուրե արձանագրելով Հայաստանի Հանրապետության տարածքում, որ Շուրնուխից ենկոմ Ադրբեջանի Հանրապետություն 2010 թվականին Ես ախր չգիտեմ բաներ կա, բայց այսքան որ ասել եմ, ես էլ պիտի ասեմ։ Այսքան որ ասել եմ, ես էլ պիտի ասեմ։ Այդ նույն 99 թվականի այդ փաստաթուղթը, որ հրապարակված է, որտեղ գրված է Լեռնային Ղարաբաղ, օգտագործված է Լեռնային Ղարաբաղ, Շուշի, Լաչինի շրջան արտահայտությունը։ Հիմա որ գնանք կարդալ, ինտերնետում կա ժողովուրդ, ոչ մի գաղտնի։ Տեսնենք, որ այնտեղ ձևակերպում կա անկլավներ։ Հիմա տպավորություն է ստեղծում, թե մենք Դավադի իշխանությունը գնաց, մտածում էր, էլ ինչ տա Ադրբեջանին, գնացել աման այք է տեսնել ինչ տա Ադրբեջան։ Ես ձեզ ավելին ասեմ, հրապարակային սա ոչ մի անգամ չեմ ասեմ, բայց այսօր պետք է ասեմ, որովհետև խոսում եք, որև միջև վերջ պետք է խոսեմ։ Հյուսիս հարավ ճանապարհը նախագծվել է 2000 մեզնից շատ առաջ, 10, 11, 12 թվականի, 13 թվականի։ Նախնական նախագծում է, այսինքն, թե ոնց պետք է անցնի այդ ճանապարհը։ Հիմա երբ որ գնաք, ինձ թվում է ինտերնետում է կարելի գտնել, բայց եթե ինտերնետում չի կարելի գտնել, փաստաթղթային այդ ապացուցող բան։ Արարատ Եղեգնաձոր, Արտաշատ Եղեգնաձոր հատվածը Հայաստանի Հանրապետության ոչ կապիտուլյանտ իշխանությունը նախագծել է հետևյալ կերպ։ Հյուսարավ ոչ թե գնում է մեր իմացած ճանապարհով, չի գնում հասնում երաստ, պտտվում բարձրանում դեպի բան Պարուշ Սևակ եւ Տիգրանաշեն։ Այլ գալիս է, մտնում է Վեդի, շարունակում է Ուրցաձորով եւ գնում է դուրս է գալիս
բանի տակ, զանգակատան տակ։ Բայց պատրաստի ճանա ու դրա արդյունքում այդ նախագիծը 70-ից 100 միլիոն դոլարով ավելի թանկացել։ Բայց չի եկտենց նախագծում, 100 միլիոն դոլարի ճանապարհը տանում, բարդացնում, թունելներ, չգիտեմ ինչի եք այդպես անում։ Այ հայրենասեր բարեկամներ։ Հողերի լվացումը ավելի Հողերի լվացում չի, որպեսզի Տիգրանաշենով չանցնի բարեկամ։ Որովհետև այդ նախագծի մեջ միջազգային դոնոր մեծ նախագիծ է, որ պետք է միջազգային դոնորներ ներգրավված լինեն, եւ այդ իշխանությունը ասել է այո, մենք չենք կարող այդ տեղով անցնել, մենք կանցնենք այդ տեղով։ Թող պատասխան տա։ Այն ինչ ասում եմ դա փաստեր է։ Հիմա մենք պատկերացումը մենք ասում ենք մի վախեցրեք մեզ այդ թեմայով, մենք ինչ ենք ասում։ Բայց բան ենք ասում ենք հարգելիներ, մի վախեցրեք մեզ այդ թեմայով։ Որովհետև եթե որևէ մեկ ասում է որ ունի անկլավ, ας մենք էլ ենք ասում որ ունենք անկլավ։ Եվ միջազգային պրակտիկայում եղել է լուծում, որովհետև դա շատ բարդ հարց է, լուծում հետևյալն է, որ ով իր տարածքի այդ առումով տիրապետում է, մնում է իրան, եւ փոխադարձաբար լուծվում է։ Ես պատահական չեմ ասում, որ այսօր մոտավորապես այնքան տարածք նախկին խորհրդային միությունից, ինչքան կա Հայաստանի խորհրդային Հայաստանից Ադրբեջանի տիրապետության տակ, մոտավորապես այդքան էլ կա Հայաստանի տիրապետության տակ։ Մի վախեցրեք մեզ այդ թեմայով։ Եվ այո, եւ գիտեք ինչ, մեր խնդրեմը այն է եղել, որ մեր հանրությանը չեն ներկայացրել խնդիրները ոնց որ կա։ Օրինակ մեր հանրությունը իմացել է, որ 7 շրջանները անխուսափելիորեն պետք է տանք։ Իմացել է, չի իմացել։ Բայց բանակցությունների գործընթացում Հայաստանի մի ներկայացուցիչ չի եղել, որ դա նույնիսկ վիճարկման առարկա դարձնի կես բերան։ Չի եղել, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Սերժ Սարգսյան, չի եղել մի մարդ, որ դա որևէ ձևով վիճարկման առարկա դարձնի, չի եղել մի մարդ։ Ավելին, Սերժ Սարգսյանը ինքը հայտարարել է, որ ինքը ասել է, որ 7 շրջանները տալիս են, Ադրբեջանը ասել է ոչ, պատկերացնում եք։ 7 շրջանները տալիս են Ադրբեջան, ես չեմ ասում, ժողովուրդ, շատ կարևոր է, ինչ որ ես այսօր ձեզ ասացի, չկա այդտեղ իմ մեկնաբանությունը։ Բոլորը հիմնված են փաստերի վրա։ Այս հեռարձակվում է, կարող եք գնալ, սկսել նայել։ Եվ ինտերնետում փնտրել համապատասխան մեջբերումը, համապատասխան կտորը, համապատասխան փաստաթուղթը, եթե ինչ որ բան չգտնեք, խնդրում եմ շտաբի միջոցով դիմեք։ Չնայած ես գրեթե անհավանական է, հիմա ես չեմ հիշում, որ նյուանսը մտածեցի։ Էս է ճշմարտությունը, պետք է ճշմարտության հետ առերեսվենք։ Պետք է ճշմարտության հետ, բայց երբ որ Ադրբեջանը 7 շրջանը տալիս ենք ասում էր, չէ։ Սերժ Սարգսյանն ասում է եւ ամեն անգամ առաջադրում էր նոր պահանջներ։ Բայց ասում եք 7 շրջան տալիս ենք, առաջադրում էր նոր պահանջ, ինչ պահանջեր առաջ։ Եկեք մտածենք իրար հետ։ Այսօր այդ կապված հաստատ եւ կա եւ չկա։ Եկեք իրար հետ տրամաբանենք։ Բայց 7 շրջանները տալիս են։ Ադրբեջանը էլ ինչ պահանջ կարող է առաջադրել։ Ղարաբաղը, Մեղրին, անկլավի հարց պիտի բարձրացնել։ Հասկանում եք, եկեք տրամաբան, այդ ստեղ փաստաթուղթ նույնիսկ պետք չի։ Ասում ենք 7 շրջանը ձեզ։ Ասում է չէ, նոր պահանջ եմ առաջադրում։ Ինչ նոր պահանջ կարող է լինել։ Կարող է լինել այդ շրջանը, ուրիշ բան հնարավոր չի մոգոնել։ Եվ երբ որ ես մի անգամ ասացի ժողովուրդ ջան, ասացի եթե այդ պատերազմը չսկսեր Հորադիզի մոտ, սկսելու էր Շուրմուխի մոտ, նաև այդ նկատի։ Եվ մենք այսօր, բայց ես կարծում եմ, որ այն պատերազմից, որ Ադրբեջանը մեզ ուզում է այսօր պարտադրել, այդ պատերազմից կարելի է եւ պետք է խուսափել։ Իհարկե երաշխավորված չի դա, ժողովուրդ ջան, երաշխավ ցավով։
Բայց մենք այսօր միջազգային հանրության աչքի առաջ շատ հստակ ասում ենք սահմանի խնդիր կա, մենք հետ ենք քաշում, գնում ենք ընդհանրապես ոչ ադրբեջանցի զինվոր կա, ոչ հայ զինվոր կա։ Միջազգային դիտորդները գալիս են, գնում ենք փաստաթղթերով նայում ենք, տեսնում ենք այդ գծում սահմանը ոնց հանցնում, իմիջայլոց էդ էլ ասեմ։ Ժողովուրդ ջան, ախր սենց բաները ճիշտ ասում են, մի ասա, բայց ինչի չասենք։ Ու գողություն չեն գանում։ Հիմա այս ընթացքում սև ջրի հետ կապված այդքան թեմա հացա։ Սովետական միության քարտեզներ հրապարակեցին։ Մենք բոլորս տեսանք, որ այն վերևի մի հատվածը սահմանը անցնում է ջրի մեջով։ 20 թե 30%-ն է։ Հիմա եկեք հասկանանք, մենք ասենք, որ հա, այդ նայենք ուսումնասիրենք, եթե իրոք այդպես է, ասենք հա, թե ասենք չէ, մենք սև ջրի այդ 30%-ի համար պատերազմ ենք սկսել։ Դե չի մնում տենց ուղղակի։ Ոչ, մենք չենք գնալու իրավիճակի սրման։ Եվ այս հարցը լուծելու ենք խաղաղ ճանապարհով եւ 3 բանաձևը ես հրապարակել եմ։ Համանախագահ երկրներից մեկը նախնական արձագանքել է, հույս ունեմ մյուս 2 համանախագահ երկրներն իր արձագանքեն եւ մենք այսօր կարելի է դա մի շաբաթվա մեջ կարելի է մի քանի օրվա մեջ զորքերը հետ քաշել, ընդհանրապես առանձնախապայմանի կարելի է զորքերը հետ քաշել, հետո միջև դիտորդները կգան։ Եթե մենք էլ չենք ընդեղ, թող մարդիկ ընդ որում ադրբեջանական կողմից հիմա այնտեղ բնակչություն չկա, որ ասենք ինչ որ խնդիրներ կան։ Այս ժողովուրդը թող անեն հոտերը արածացնեն նախիլները, դիտորդները կգան եւ այդ խնդիրը բան κάνեն։ Այսքան տեղ այսօր պետք է դնել։ Հանցնեղություն։ Մալացիայում հարցերին պատասխանեմ ժողովուրդ։ Ստեղ չեմ հասցնի։ Ձեր թույլտվությամբ ես գնամ։ Ես ուզում եմ ասել, որ այդ դուք ասում եք մեզ մեղադրում են, ես ոչ ոք չի մեղադրում, ես մեղադրում են նրանք, ովքեր բան ունեն նախկինում։ Սովորական ժողովուրդը չի կարող մեղադրել եւ սովորական ժողովուրդը շնորհակալ է, որ դուք պարզապես մեզ մենակ չեք թողել։ Դուք արեցիք այն, ինչ որ արեց առաջին նախագահը եւ այսօր էլ փորձում արդարացնել իր գոյությունը, իր քաղաքական դիրքորոշումները մեկնաբանել։ Դուք մի թեմայի համար շնորհակալ եմ ձեզանից։ Ես եմ շնորհակալ, մի թեմայի անդրադարձակ չեմ կարող ուղղակի չանդրադառնալ։ Նախ առաջինը պետք է իմանա, քանի Հայաստանում մի մարդ կա, որը պնդում է, որ ես եւ մենք պետք է զբաղվենք քաղաքականությամբ, մենք կզբաղվենք քաղաքականությամբ։ Մենք փախնող չենք։ Մենք կախաղանից էլ փախնող չենք։ Սա առաջինը։ Երկրորդը մեզ մեղադրում են, օրինակ, ինչի մեջ կա, մեզ օրինակ մեղադրում են թուլության մեջ։ Բայց մեղադրանքը։ Ես այդ մեղադրանքին մի քանի բանով անդրադարձել եմ, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի այսպիսի բանի։ Ժողովուրդ, եթե դա թուլություն է, այդ թուլությունը մեզ քաղաքացիական պատերազմից փրկել է։ Որտեւ եթե մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո այդ ալիքին հակադրեինք ալիք, անխուսափելիորեն դա դառնալու է քաղաքացիական պատերազմ։ Մենք ըստ էության դա մի քիչ հնարավոր է մի քիչ թուլություններ, մի քիչ տակտիկայեր, մի քիչ էսեր, մի քիչ էներ, մի քիչ խոհեմություններ, մի քիչ հանգամանքներ, բայց իմացեք, որ այդ թուլությունը մեզ քաղաքացիական պատերազմից փրկել է։ Եթե մենք լինեինք ուժեղ իշխանություն այն տրամաբանությամբ, ինչ որ ասում են, մենք 4000 զոհ տվեցինք պատերազմի ընթացքում, մենք 20000 զոհ ունենալու ենք Երևանի մեջ, Հայաստանի Հանրապետության մեջ, եւ այդ թուլությունը, այդ շատ կարևոր գործոն էր, չակերտներով թուլություն։ Դա գիտեք ինչ, եւ հիմա բարձում է հակառակը, երեք ես շատ երկար ժամանակ, որ անկեղծ ասեմ, երևի մի տար ուչավ իմ Facebook-յան էջի նամակները չէի բացել եւ չէի կարդացել։ Երեք տենց չգիտեմ ինչ մտքովս անցավ, հասել է բացել 2 նամակ կարդա։ Ու ինձ զարմացրեց,
քանակություն են նամակների, որտեղ մարդիկ գրում են, ասում են, հələ մի մասը համակրանքով, մի մասը ուղղակի հետաքրքրված է։ Ասում են, այսքանին ոնց եք դուք դիմանում։ Այո, ճիշտ է։ 15-20 նամակ սենց իրար հետևից, ասենք գրում են դուք բան եք, դուք չգիտեմ, այլմոլորակային եք, երկաթից եք, ոնց եք դուք այս ամեն ինչին դիմանում։ Եվ ես այդտեղ հասկացա, որ թուլության մեղադրանքն էլ փարատվեց, որովհետև թույլ լինելով այս ամեն ինչին հնարավոր չէ դիմանալ, անհնար է դիմանալ այդ ամեն ինչին։ Հետևաբար մենք ուժեղ ենք ժողովուրդ, մենք ուժեղ ենք իրար հետ, որովհետև մեր թիկունքում ժողովուրդ կա։ Այո։ Սա չի նշանակում, որ այդ ժողովուրդը, գիտեք, այո մեզ մեղադրում են, բայց գիտեն մի բան, որ մենք նենք չենք, մենք դավաճան չենք, Ասնիվ եք։ եւ մենք այսօր շատ ծանր բաներով ենք անցել, բայց այսօր ամենակարևորն է նա, որ ես իմ հայացքը ձեզնից չեմ փախցնում։ Իմ հայացքը տխուր է, իմ հայացքը տանջված է, տառապած է, բայց ես այդ հայացքը չեմ փախցնում, որովհետեւ այդ հայացքի մեջ չկա մի բան, որը ինձ թույլ չի տա ձեզ ձեր աչքերի մեջ նայել։ Որովհետև բեզանից մեկն եք դու։ Ջուրը կարող եք ինչ Նախընտրական քարոզարշավը Ժողովրդյան, Ես նորմալի մայր եմ, պարոն Փաշինյան, Սերով ջան եք կողմից տանջված այո, իմացել Սերով ջան եք խանգար եք Ամուր կարգնած եք, ամուր։ Ես մարդը ծրագրեր ունի, ժողովուրդ ջան, ամենաշատը վզգոնում է։ Դիմացել է կամ նկարվել չէ, ադես։ Նա բացում ես։
Որտես դուրս եկեք։ Մոտ է կախում։ Դիմացը։ Motorları bakacağım. Չէ, հանցանքიდან ասել եմ ավելի կներեք, բայց Ահա։ Արժան։ Արես։ Բասե։ Yeah, very nice, very nice, very nice. Just very Артем. Тём, иди ко мне. А можно одну фото? Иди сюда. Это мой сын. Можно одну фото, пожалуйста? Одну фото. Можно одну фото с вами, пожалуйста, как раз так. Можно? Вот, сынок. Можно вопрос вам задать? Я как гражданка России, но живу давно в Армении. Скажите, пожалуйста, война будет или не будет? И какая ситуация? Все хорошо? Спасибо. Огромный привет вам из России. Մի հատեն մեզ այս նկարը Հաջողություն։ Ո՞վ։ Վարչապետ ջան։ Պարոն Փաշինյան, Աստված կոյ, պարոն Փաշինյան։ Այո։